Ուզում եք ձեր վահանաձև գեղձը նորմալ աշխատի, այսինքն T4-ին դառնա T3, որպեսզի ընկալվի ձեր վահանաձև գեղձի և նաև օրգանիզմի կողմից, որպեսզի այն հորմոնալ համակարգը պահպանի։ Սիրելիներս, հրաշալի է այդ միկրոէլեմենտը ձեր ամբողջ հորմոնային մակարդակը պահելու համար։ Եվ այն կարգավորում է ոչ միայն վահանաձև գեղձը, այն կարգավորում է ամբողջ օրգան համակարգերի հորմոնալ վիճակը, չթողնելով, որ կուտակումներ առաջանա, ուռուցքային բջիջներ առաջանա և ուռուցքային խնդիրներ օրգանիզմում։ Սիրելիներս, ասեմ նաև, որ ցինկը պարտադիր է յուրաքանչյուրի համար լրիվ ամբողջությամբ հորմոնային ֆոնը կարգավորելու և նաև յոդը, որպեսզի ընկալվի մեր վահանաձև գեղձ։ Այն նաև կարգավորում է ամբողջ օրգան համակարգերի հորմոնալ վիճակը, հատկապես տղամարդկանց տեստեստերոնը կարգավորում է, որովհետև եթե տղամարդկանց հորմոնալ վիճակը տեստեստերոնի նորմալ չլինի, կլինի հոգնածություն, նույնը և կանանց մոտ, և ամենակարևորը, ասեմ, սա կարևոր է հենց վահանաձև գեղձի առողջության համար։ Կատարել եք վահանաձև գեղձի սոնոգրաֆիա, 3000 դրամ մուծելով արդեն դուք տեսնում եք ինչպիսի վիճակ է, և իհարկե բժիշկների բուժումից հետո այդ խնդիրը վերանում է։ Ունեք նման խնդիր, ուրեմն զանգահարեք 010 500 560։